Welcome to CivilNet. This is your host, Eric Hakopian, and today... Բարի գալուց CivilNet, այսօր պատիվ ունենք հյուրընկալելու Ռուսլան Պուխովին, Մոսկվայի ռազմավարությունների եւ տեխնոլոգիաների վերլուծության կենտրոնի տնօրեն, 2020-ի Ղարաբաղյան երկրորդ պատերազմի վերաբերյալ լայնածավալ հետազոտության համահեղինակ։ Հետազոտություն, որը վերածվել է գրքի։ Սա կլինի մեր ամենաազդեցիկ հարցազրույցներից մեկը։ Բարի գալուստ, պարոն Պուխով։ Thank you. It's a pleasure having you here. Ուրախ ենք հյուրընկալել ձեզ, սկսենք ամենամեծ հարցից, իհարկե սա 130 էջանոց գիրք է, որի վրա դուք և ձեր գործընկերները ամիսներ շարունակ աշխատել եք։ Սովորական մարդու համար, որը ռազմական վերլուծաբան չէ, խնդրեմ 5 րոպեում ներկայացրեք գրքի բովանդակությունը։ Give us your 5-minute version of what your book says. I can tell you that we, like Cassandra, predicted this war. Կարող եմ ասել, որ մենք ամպրոպի նման կանխագուշակել ենք այս պատերազմը, բայց նաև զարմացած էինք, թե որքան աղետալի էր վերջաբանը։ Հատկապես գրքի տպագրությունից հետո, խոսելով հայերի հետ, թե Ռուսաստանում, թե այստեղ Երևանում, ես զարմացած եմ, որ մարդիկ գրեթե դասեր չեն քաղում։ Մարդիկ կամ մոռանում են կամ ձևացնում են, որ դա իրենց ու իրենց երկրի հետ չի տեղի ունեցել։ Եվ սա ավելի կարևոր է, քան գրքի բովանդակությունը։ Ակնհայտ էր, որ պատերազմը լինելու է, եւ խնդիրը դիտարկողների համար պարզ էր, որ Հայաստանն այս պատերազմում տանուլ է տալու։ Հավանաբար ոչ նման դրամատիկ կերպով ու նման հսկայական կորուստներով, եւ դա տեղի ունենալուց հետո, թե քաղաքական դասակարգը թե զանգվածները պարզ ասած դասեր չեն քաղում։ Ըստ իս, եթե Հայաստանի հանրությունն ու քաղաքական էլիտան շարունակեն այդ կերպ, հաջորդ պատերազմն անխուսափելի է եւ այն կլինի հարաբերականորեն շուտ։ Եվ ներողություն նման սուր ձևակերպման համար, բայց հաջորդ անգամ Հայաստանի սահմանը կմոտենա ջերմուկին։ Ռուսական մի ասացված կա, ճշմարիտ խոսքը աշխարհից ծանր է։ Կարծում եմ դուք մեզ 130 ճշմարտություն եք տվել։ Մարդիկ պետք է կարողանան սթափ նայել իրականության երեսին, որովհետև վերջի վերջո իրավիճակը շտկել է մեր ճակատագրի հարցն է։ Երբեք ուշ չէ, եթե դիմակայում ես խնդրին եւ դա անում ես հնարավորինս շուտ, սրանք խնդիրներ են, որոնց բավարար ժամանակ հատկացնելու դեպքում կարող ես լուծել։ Բավարար ջանքի ու քաղաքական կամքի դեպքում։ Միանգամայն ակնհայտ է, որ պատերազմի բնույթը փոխվեց 7-8-րդ օրը։ Մինչ այդ պատերազմը քիչ թե շատ փակուղի էր մտել եւ պատերազմի առաջին շաբաթվանից հետո որակական փոփոխություններից մեկն այն էր, որ ադրբեջանական ռազմական գործողությունների հրամանատարությունը ստանձնեցին թուրքերը։ Չգիտեմ որքանով է ճշմարիտ, դրա մասին խոսվել է ռուսական բազմաթիվ աղբյուրներում։ Կար տարբերություն պատերազմի առաջին շաբաթվա եւ դրանից հետո եկած շաբաթների միջև։ What was the difference? Was there a difference between the first week of the war and after? And what was the role? It is absolutely clear that first 7, 8, 9 days. Բացարձակապես պարզ է, որ առաջին 7, 8, 9 օրերը հայկական պաշտպանությունը լավ էր եւ ադրբեջանական ուժերի շարունակական հարձակումները չէին պսակվում հաջողությամբ։ Սակայն հետո ինչ-որ բան փոխվեց։ Ադրբեջանցիները ավելի կենտրոնացած դարձան, ավելի համառ, ավելի հնարամիտ եւ շուտով ականատես եղանք հարավում պաշտպանական գծի ճեղքմանը։ Այդ ճեղքումից հետո հայկական ընդհանուր պաշտպանությունը սկսեց փլուզվել։ Մենք չենք կարող վստահաբար ասել, որ ուղակի կապ կա թուրքական հրամանատարության կամ նրանց կողմից ռազմական գործողությունների ուղակի հրամանատարությունը ստանձնելու հետ, սակայն ակնհայտ է, որ ադրբեջանական օպերացիան դարձավ ավելի սուր, ավելի արդյունավետ, ավելի ագրեսիվ եւ հայկական պաշտպանությունը սկսեց փլուզվել։ Մենք պետք է միշտ հիշենք, որ եթե մի կողմը պարտվում է պատերազմում, նա դասեր է քաղում եւ փորձում է ավելի լավ գործել։ Պատերազմում հաղթած լինելը միշտ էլ վտանգավոր է բանակի համար։ Դասական օրինակ է Ղրիմի պատերազմը։ 19-րդ դարում օտարերկրյա զորքերի հարաբերականորեն փոքր զորամիավորում եկավ Ղրիմ եւ կարողացավ հաղթանակ տանել ամենակարող Ռուսաստանի նկատմամբ։ Ինչու՞, որովհետեւ ռուսները մի փոքր հայերի նման էին։ Նապոլեոնի նկատմամբ տարած հաղթանակից հետո նրանք անուշադրության էին մատնել ռազմական գործը եւ բացարձակ համոզված էին, որ քանի որ կարողացել են հաղթել հանճարեղ ռազմական առաջնորդ Նապոլեոնին, ինչ կարող է պատահել իրենց հետ իրենց իսկ տարածքում։ Նույնը այստեղ է։ Այս պարտության պատճառներից մեկը նախորդ հաղթանակների վրա հենվելն է։ Հայերը կարծես առաջին պատերազմի այս առասպելի գերին լինեին։ Պատերազմ, որում հաղթանակած էին դուրս եկել, իսկ ադրբեջանցիները դասեր էին քաղում։ Նրանք շատ լավ ուսուցիչներ ունեն, ոչ միայն թուրքերը, այլև հրեաները, որոնք նույնպես ընտրում էին լավագույն մոտեցումներն ամբողջ աշխարհից, Պակիստանից, Ռուսաստանից։ Միշտ պետք է հիշել, որ զորքերի համար կարևոր է զորավարժություններ անցկացնել լավագույնների հետ։ Եթե մարզվես քեզ հավասար կամ քեզնից ցածր կարողություններ ունեցող մեկի հետ, երբեք չես սովորի։ Դու սովորում ես նրանցից, որոնք քեզնից շատ ավելի ուժեղ են։
Կարծում եմ սա կարևոր է, բայց այս պարտության հիմնական պատճառը չէ։ Պարտության հիմնական պատճառն այստեղ Երևանում կայացված որոշումներ, չներկայանալու պատերազմին, որովհետև ի վերջո կամ ներկայանում ես պատերազմին, կամ մնում ես տանը։ Իսկ Հայաստանի ներսի բանակը մնաց տանը։ Կար պատրաստի զորակազմ եւ կար Ղարաբաղի բանակը։ Եվ քանի որ ադրբեջանցիները թե քանակապես թե որակապես գերիշխող էին, ընդամենը ժամանակի հարց էր, որքան կտևեր պատերազմը եւ որքան որոշիչ կլիներ նրանց հաղթանակը։ Հավանաբար այլ հանգամանքների դեպքում Շուշին կկարողանար մնալ Ստեփանակերտի իշխանությունների վերահսկողության տակ, բայց եւ այնպես պատերազմում հայերը կպարտվեին, քանի որ Հայաստանի կողմից չկար զորալրում, որովհետեւ զորահավաքը կանգ առավ։ In any case, since there was no reinforcement from Armenia, since the mobilization was aborted. Okay. Going back, and you raised two. Դուք բարձրացրիք երկու հարց, չէի պատրաստվում այդ հարցերը տալ, սակայն դրանք այնքան էական են, որ կհարցնեմ։ Նախ ասացիք, որ հրամանատարական կառույցը փլուզվեց։ Արդյոք դա կոմունիկացիոն համակարգերի փլուզման հետևանք էր։ Եվ երկրորդ, Ղարաբաղում զորքերին աջակցություն չուղարկելը պատերազմը համազգային դարձնելու քաղաքական որոշում կայացնելու ու ավելի մեծաթիվ բանակ ուղարկելու առումով։ Որքանով էր կաշկանդված այն իրողությամբ, որ առաջին, եթե չես վերահսկում երկինքը, քո զորքի ցանկացած տեղաշարժ հեշտ թիրախ է երկնքից մյուս կողմի համար։ Հայաստանը որքանով կհայտնվեր վտանգի առաջ, եթե այդ մեծ զորամիավորումները տեղաշարժեր դեպի Արցախ։ Possibly in danger if you actually move large numbers of troops to Artsakh. You know, my vision that Azerbaijan would not dare to attack. Ըստ իս Ադրբեջանը չէր համարձակվի հարձակվել Հայաստանի վրա մի քանի պատճառներով, ոչ միայն որովհետև Ռուսաստանն է նրա թիկունքին, այլև ընդհանուր առմամբ Հայաստանի դեմ պատերազմը կարող էր հանգեցնել պատժամիջոցների եւ Բաքվի համար բազում այլ տհաճ հետևանքների։ Այդ պատճառով նրանք, ովքեր պնդում են, թե վախենում էին երկրորդ ճակատի բացումից, այդ պատճառով անհրաժեշտ ու կարևոր էր զորքերն այստեղ Հայաստանում պահել, ըստ իս շատ վատ պատճառաբանություն են ընտրել։ Ինչ վերաբերում է երկնքում գերակայությանը եւ այլ բաների, ակնհայտորեն օդային տարածքի նորմալ պաշտպանությունը եւ ադրբեջանական գերակայությունը երկնքում իր դերն ունեցավ, նաև հոգեբանական առումով։ Կարծում եմ, հատկապես 8-րդ, 10-րդ օրը մանավանդ հարավում, որտեղ բաց հարթավայրեր են ու դժվար է թաքնվել, մարդիկ հոգեբանորեն սկսում են վախենալ, որ թշնամին կարող է ցանկացած պահի երկնքից հարվածել։ Սակայն եթե կարգին ամրաշինություններ լինեին, եթե լիներ երկրորդ, երրորդ, չորրորդ պաշտպանական գիծ, Ադրբեջանի համար հեշտ չէր լինի մանևրել Ղարաբաղով մեկ։ Մենք պետք է բոլորս ընդունենք, որ այս տարածքի 25 տարի վերահսկումը բավարար էր այն իսկական ամրոցի վերածելու համար, ինչը չէր արվել։ Մեկ այլ օրինակ բերեմ, որը հայերը չեն սիրում մեջ բերել։ Շուշիի շուրջ առաջին պատերազմից հետո կային ամրություններ, սակայն նրանց մեծ մասը լքվել կամ քանդվել էր 1996-ին։ Ինչու՞։ Մարտիկ եւ Ստեփանակերտի իշխանությունները պետք է իրենց հարցղեն։ Ինչու՞։ Եվս մեկ դիտարկում, երբ պաշտպանական գիծը ճեղքվեց եւ ադրբեջանցիները մտան անպաշտպան հարավ, արդեն նրանք էին պատերազմի տերերը։ Նրանք էին, որ ընտրում էին հարձակման սցենարները, որ ուղղությամբ շարժվել։ Նաեւ մեծ հարց է մնում, քանի որ Շուշին գրավվեց առաջին ամսվա ավարտին, պատերազմի մոտ 40-րդ օրը հնարավոր էր կազմակերպել այս քաղաքի պաշտպանությունը։ Ինչու դա չարվեց։ Մեծ հարց է, որի պատասխանը չունեմ։ It was possible to organize the defense of this city. Why it was not done? It's a big question. I don't have answer. Ինչպես գիտեք, հաղթանակը 100 տեր ունի, իսկ պարտությունը որբ է։ Սա 25 տարվա անպատրաստության հետևանք էր։ Սա ներկայիս իշխանության եւ նրա քաղաքական ռազմական ղեկավարության ձախողման, թե երկուսի համակցության վերջնարդյունքն էր։ Was the ultimate result the failure of the current government and its political and military leadership, or was it a combination of the two? I would tell you that all what you just Ես կասեի ինչ հենց նոր թվարկեցիք, կարևոր, բայց ըստ իս երկրորդական պատճառներ են։ Հիմնական պատճառը ոչ միայն այն է, որ քաղաքական ղեկավարությունը չէր ցանկանում պատերազմել։ Հանրությունն է մեծամասամբ, որ չէր ցանկանում պատերազմել։ Կարծում եմ խորհրդարանական ընտրությունների արդյունքը, որտեղ մարդիկ աջակցեցին Փաշինյանին ու նրա կուսակցությանը, եւս մեկ անգամ հաստատում է, որ հանրությունը եւս չէր ցանկանում պաշտպանել Ղարաբաղը։ Սա հավանաբար տհաճ ճշմարտություն է, բայց այդպես է։ Ինչու դա տեղի ունեցավ։ Կամ մարդիկ հոգնել էին, կամ կար մեկ այլ պատճառ, որովհետև Ղարաբաղի մասին հոգ տանելը փոքր-ինչ նման է մի վիճակի, երբ փորձում ես մարսել 90-ականների սկզբին կուլ տված փշախոզի, դիկոբրազի, մեծ տարածքներ, ոչ բավարար բնակչություն, տնտեսական բարդ պայմաններ, բայց կարծում եմ, որ ռազմական ու ռազմատեխնիկական խնդիրները երկրորդական են, համեմատած քաղաքական ու կհամարձակվեմ ասել քաղաքակրթական ու ոգեղեն պատճառների հետ։ Եվ ինչ որ առումով սա նորմալ է։ Դա բնորոշ է մարդ արարածին։
Նայեք Իսրայելին։ 1973-ի արաբա-իսրայելական պատերազմի ժամանակ մարտական շատ բարձր ոգի կար, եւ երբ գալիս ենք 2006-ի լիբանանյան երկրորդ պատերազմին, տեսնում ենք, որ հռչակավոր իսրայելական հետևակը, որը միշտ մարտական պատրաստության վիճակի էր ու միշտ արաբներին ջախջախում էր, սկսեց կաղալ։ Նրանք կարելի է ասել վախեցած էին, չնայած որ շատ լավ սպառազինված էին, օդային պաշտպանություն ունեին, ռազմական առումով ամեն ինչ հօգուտ նրանց էր։ Սակայն ի վերջո, հավանաբար, քանի որ կյանքը ավելի հարմարավետ էր դարձել, իսրայելական հռչակավոր հետևակը չէր ցանկանում մեռնել երկիրը պաշտպանելով։ Սա եւս կարելի է հասկանալ։ Հանրությունը չի կարող ապրել տասնամյակներ պաշարված լինելով։ Ինչ որ բան փոխվում է մշակութային կոդում։ Նույնը այստեղ։ Մի բան է Ղարաբաղի ու առհավետ Հայաստանի կենաց խմել ռեստորաններում, մեկ այլ բան փաստացի գնալ միտեղ, ուր հավանաբար մի քանի անգամ ես եղել եւ մեռնել հանուն այդ երկրի։ Where you've probably been a couple of times, yeah, and die, yeah. Well, I think you. This is what I love about you. Դուք հասնում եք խնդրի բուն էությանը, ամենադաժան ու դառը ճշմարտություններին։ Կարծում եմ այստեղ կար ոգու պահը։ Սա պարտություն չէր զուտ մարտադաշտում, այլ պարտություն էր մարդկանց սրտերում ու մտքերում եւ նրանց պատրաստակամության մեջ։ Lost in the battlefield, it was lost in the hearts and minds of people and their willingness. Որոշ առումներով պատերազմը տանուլ էր տրված նախքան այն սկսելը։ And I think you can also see. Մեկ այլ օրինակ, որի մասին երևի գիտեք, եղել են լրտեսության տասնյակ, եթե ոչ հարյուրավոր դեպքեր փոքր գումարների դիմաց մարդիկ տեղի մասին տվյալներ են հաղորդել եւ այլն։ Գիտենք այս դեպքերի մասին։ We know about these cases. Apart from us espionage, Բացի դրանից, եղել են նաև ոչ պատշաճ վարքագծի դրսևորումներ։ Ինչ որ մեկը վիրավորին շտապօգնության մեքենայից ցած է նետել եւ փախուստի դիմել։ Ինչ որ մեկը հրաժարվել է հրամանին ենթարկվել։ Ոմանք, այդ թվում պրոֆեսիոնալ զինծառայողներ, հրաժարվել են իրենց մարտական առաջադրանքը կատարել։ Այս ամենը ցույց է տալիս, որ ներկայիս Հայաստանում խորքային խնդիր կա։ Ես սիրում եմ կրկնել, որ Երրորդ հանրապետությունն ավարտվել է։ Այս պատերազմը մահվան դատավճիռ էր Երրորդ հանրապետության համար։ Անհրաժեշտ է ամբողջովին վերաձևավորել երկիրը, այդ թվում հավանաբար նոր հիմնով, նոր դրոշով պետք է զրոյից ձևավորել Հայաստանը, որովհետև եթե շարունակես այս կերպ, որովհետև ընդհանրապես ժամանակի հարց է, ուրիշ էլ ինչ վատ բաներ տեղի կունենան։ it's just only the matter of time. What other bad things would happen to you? One of the things that I want to touch on. Ակնհայտորեն բանակում զանգվածային կոռուպցիա է եղել տարիներ շարունակ։ Կոռուպցիա թե ինչպես են մարդիկ առաջ խաղացում ունեցել։ Շատերի համար սա դարձել էր լոկ մի սովորական գործ առաքելություն լինելու փոխարեն։ Ինչ եք տեսել զորահրամանատարական անձնակազմի որակի մասին։ Նկատի ունեմ թե նրանց, որոնք անցնում են ռազմական կրթության ակադեմիաներով, թե սպայական անձնակազմին։ Որքանով էր վատ առաջնորդության որակը այդ մակարդակում եւ ինչ դեր ունեին սպայական անձնակազմի անկախ որոշումներ կայացնելու եւ նախաձեռնողականություն դրսևորելու սահմանափակումները։ It's very difficult to judge en masse. Շատ դժվար է դատողություն անել զանգվածայնորեն։ Նկատի ունեմ այստեղ խորհրդային զինված ուժերի ոգին է։ Իսկ նախաձեռնողականության պակասը միշտ սпасել ու վերևից ուղիղ հրամանի միշտ ու մեծապես բնորոշ է խորհրդային ռազմական դպրոցին։ Եվ հայկական զինված ուժերը շարունակում են այս ժառանգությունն այնպես, ինչպես հովազն է կրում իր բծերը։ Կարծում եմ հայկական հաջորդ բանակը պետք է մտածի ոչ միայն մեծ բանակների օրինակով, խորհրդային, ռուսական, ամերիկյան, այլև պետք է ուշադրություն դարձնի փոքր երկրներին, որոնք ռազմավարական խորք չունեն եւ որտեղ երկիրը պատրաստվում է ունենալ տոտալ պատերազմ ու տոտալ պաշտպանություն։ Մտքումս 3 երկիր կա, չնայած նրանք բոլորը շատ տարբեր են։ Ակնհայտորեն Իսրայելը, Սինգապուրը եւ Էրիտրեան, որովհետեւ Եթովպիայի համեմատ Էրիտրեան միշտ փոքր պետություն է եղել։ Ես չեմ խոսում նրանց քաղաքական վարչակարգերի մասին, քանի որ եւ Էրիտրեան եւ Սինգապուրը շատ յուրահատուկ քաղաքական վարչակարգեր ունեն։ Խոսում եմ նրա մասին, թե ինչպես կառուցել բանակը, որովհետեւ անկախ նրանից, թե Հայաստանը կլինի ռուսամետ, ամերիկամետ, ակնհայտ է, որ 21-րդ դարում ոչ ոք թույլ չի տա Թուրքիային կլանել Հայաստանը եւ այն դարձնել թուրքական գավառ։ Սակայն կախված է քեզնից, թե որոնք կլինեն քո սահմանները։ Դա ԱՄՆ-ի կամ Ռուսաստանի կայացնելիք որոշումը չէ։ Դու պետք է պաշտպանես քո սահմանները, եւ Հայաստանը պետք է ունենա ռեսուրս եւ կամք պայքարելու միայնակ, որքան որ հնարավոր է։ Եվ այս ամբողջ ռազմական մեքենան պետք է վերաձևավորվի, այդ թվում սպառազինությունների գնումների համակարգը, նաեւ պաշտոնների բարձրացումները։ Նեպոտիզմը որ կա, երբ որ ինչ-որ մեկի բարեկամը կամ ընկերը պաշտոնական դիրքի առաջխաղացում է ստանում, բացարձակ անընդունելի է։ Հայաստանի նման երկրի համար զինվորական ծառայությունը չպետք է լինի զուտ աշխատանք, այն պետք է ինչպես եկեղեցականների դեպքում լինի կոչում։
Քանի որ բերում եք Սինգապուրի օրինակը, եթե չեմ սխալվում, նրանց դոկտրինում նշված է, որ մենք կարող ենք դիմանալ 16 օր, բայց այդ 16 օրվա ընթացքում կոչնչացնենք ներխուժած հակառակորդին, բայց դրանից ավելի չենք կարող դիմանալ։ Singapore changed a little bit their concept. Սինգապուրը փոքր-ինչ փոխեց իր հայեցակարգը։ Սկզբում նրան անվանում էին թունավոր ծովախեցգետին, դու այն կարողանում ես ուտել, սակայն մեռնում ես։ Այժմ նրան անվանում են խելացի դելֆին, որը լողում է շնաձկների հետ։ Ինչ որտեղ դա ճիշտ է։ Եթե ունես կարող բանակ եւ ի վիճակի ես վնաս հասցնել քո թշնամիներին, նրանք քո վրա հարձակվելուց առաջ երկար կմտածեն։ Ընդ որում մի փոքր սև հումորի նման է։ Հայերի հետ չար կատակ խաղաց նախորդ հաղթանակի հրճվանքը եւ թշնամուն բացարձակ չհարգելը։ Ադրբեջանցիները հայերին շատ էին գերագնահատել, բայց դա նրանց օգնեց։ Նրանք պատրաստ էին երկարատև պատերազմի, պատրաստ էին զոհերին։ Այդ պատճառով չնայած ծանր կորուստներին եւ սկզբնական ոչ մեծ հաջողությանը, շարունակեցին պայքարել։ And basically lions turned into not that much lions, Well, it's always the menu. Դու պետք է հարգես քո թշնամուն եւ գերագնահատես նրա կարողությունները։ Շատ հայտնի մի գոյական կա՝ էմպաթիա։ Դու պետք է թշնամուդ հետ, հակառակորդիդ հետ էմպաթիայով վարվես։ Դու պետք է նրան հասկանաս։ Եթե միայն արհամարես, չհարգես ու չուսումնասիրես նրան, դա քեզ համար վատ ավարտ կունենա։ If you don't respect, you don't study them, it turns badly for you. Կավարտեմ երկու բանով եւ ձեզ համար սրանք բավական բարդ հարցեր կարող են լինել։ Այս երկրում, ինչպես հայտնի է, ունենք զարգացող տեխնոլոգիական ոլորտ, ինչը բավական հազվադեպ երևույթ է նման չափի երկրի համար, հատկապես ԱՊՀ տարածքում, բալթյան երկրներից բացի։ Ինչպես կարելի է տեխնոլոգիական ոլորտն այսպես ասած զենք դարձնել, եւ որքանով է հեշտ արդիականացնել ռազմական համակարգը, եթե ունես բարձր տեխնոլոգիական կարողություններ։ Եվ երկրորդ հարցս, որով կցանկանայի փակումն անեինք, հետեւյալն է։ Պաշտպանության նախարարը զանգում է ձեզ եւ ասում. «Մատնանշեք ինձ 4-5 բան, որ պետք է անենք հենց այս պահից բարեփոխելու բանակը»։ Որոնք են դրանք։ 4 or 5 things that we need to do starting now to reform this military. What would it be? I would answer with the latter question. Ես կպատասխանեմ սկսած երկրորդ հարցից։ Ես գնումների մասնագետ եմ եւ այդ տեսանկյունից կասեմ։ Նախ պետք է միշտ հիշենք, որ ոչ թե երկաթն է կռվում, այլ մարդիկ։ Այդ պատճառով չնայած այս երկրում բարդ տնտեսական վիճակին, համազգեստավոր մարդիկ պետք է իմանան, որ իրենց աշխատավարձը բավարար է կերակրելու իրենց երեխաներին եւ վիրավորվելու կամ զոհվելու դեպքում ստացվող փոխհատուցումը բավարար կլինի իրենց ընտանիքների համար։ Մեկ այլ օրինակ, բոլորը որ զորակոչվել էին, իսկապես զորակոչվել, նույնիսկ եթե պատերազմի դաշտ չէին տարվել, կոմունալ վճարումների միայն կեսն էին վճարում։ Տեղական չափանիշներով դա շատ կարևոր փոխհատուցում էր մարդկանց համար, որ միանան բանակին։ Բանակում չպետք է լինեն մարդիկ, որոնք անգամ պահակի աշխատանք չեն ստացել տեղի Քարֆուրում, ու միայն այդ մերժումից հետո են որոշել գալ բանակ։ Չպետք է նաև գերավճարներ լինեն, որովհետև այս դեպքում, ինչպես Սաակաշվիլիի օրոք, կունենաս մարդկանց մի հոսք, որոնք նեպոտիզմի միջոցով կգան բանակ, բայց այդ ամենը պետք է լինի հավասարակշռված եւ շատ լավ հաշվարկված։ Պետք է դադարել գնել տեխնիկա, որը լավ է շքերթներին ցույց տալու համար։ Այո, քաղաքական առաջնորդները սիրում են իրենց ընտրազանգվածին ցուցադրել թռչող կամ շարժվող տպավորիչ զինտեխնիկա։ Երբեմն կան անտեսանելի բաներ, որոնք շքերթին թերևս ցույց տալու ենթակա չեն։ Օրինակ, ռադիոէլեկտրոնային կապի միջոցները, անձնական սպառազինությունը եւ այլն։ Պետք է ընտրել խելացի ձևով, ոչ թե քաղաքական նպատակներից ելնելով։ Մեկ այլ կարևոր օրինակ՝ նշեցիք Բալթյան երկրները։ Նրանցից իմ նախընտրած երկիրը Էստոնիան է։ Բարիդերացիական հարաբերություններ ունենալով սկանդինավյան երկրների հետ, շարունակում է զարգացնել սեփական ռազմաարդյունաբերական համակարգը եւ շատ խելացի է կազմակերպում գնումները տարբեր երկրներից։ Նրանք հիմարաբար միայն ԱՄՆ-ից չեն գնում, վերջինիս քաղաքական ուժի պատճառով, այլ տարբեր աղբյուրներից, այն ինչ պետք է իրենց պաշտպանության համար։ Նույնը այստեղ։ Ակնհայտորեն ֆինանսական պատճառներից ելնելով Ռուսաստանը կլինի հիմնական մատակարարը, սակայն որոշ բաներ պետք է գնել ոչ Ռուսաստանից եւ որոշ բաներ էլ պետք է տեղում արտադրել։ Բայց չես կարող մրցակցել քո չափի երկրներից որոշների ռազմաարդյունաբերական համակարգերի հետ, որովհետեւ քո համախառն ներքին արդյունքը Էստոնիայի համախառն ներքին արդյունքը չէ։ Այդ պատճառով պետք է ընտրես քո նպատակակետը, ինչը հնարավոր է։ Եթե արտադրես ինչ-որ բան լավ ու մատչելի գնով, որը կկարողանաս վաճառել թե Ռուսաստանին, թե այլ երկրների։ Խոսելով բայրակտարների մասին, դուք այն վիճակում եք, որ գոյութենական անհրաժեշտությունից ելնելով պետք է դրա մասին մտածեք։ Եթե Ռուսաստանը ունի մարտական ԱԹՍ-ների արտադրություն, ինչու չգնել դրանք Իրանից։ Ճիշտ է, որոշների համար սա հեղափոխական կհնչի, բայց կարծում եմ ամերիկացիները կհասկանան, որ դուք իսկապես դրա կարիքն ունեք։ Կա նաև Չինաստանի տարբերակը, բայց խնդիրն այն է, որ չինացիներն ունեն շատ հետաքրքիր համակարգեր եւ պատրաստ են հովանավորել կամ տալ դրանք գրեթե անվճար։
բայց նրանք երբեք դրանք չեն փորձարկում ոչ միայն պատերազմի, այլև երկարատև զորավարժությունների ժամանակ։ Վերջերս Հորդանանը հրաժարվեց չինական ԱԹՍ-ներ կիրառել, որովհետև դրանք ուղղակի այդ մակարդակի չեն։ Իսկ Իրանի մարտական ԱԹՍ-ները մի քանի պատերազմներում արդեն փորձված են։ Combat UAVs from Iran are tested in several theaters of war, you know. Սաուդյան նավթային օբյեկտների վրա։ All the many places, yeah. That's why Մի քանի տեղ, ուստի ված չէր լինի գնել որոշակի քանակ ձեր հարևանից։ the number of them from your neighbor. It's because it's interesting you say Iran because Iran's defense budget is actually tiny. Իրանի ռազմական բյուջեն չնչին է այդ չափի երկրի համար։ Նրանք ծախսում են $5 միլիարդ եւ այն բավական արդյունավետ է իրենց սահմանափակ պաշտպանական հնարավորությունների համար։ The most bang for the money. Iranians are very smart. They understand that they can. Իրանցիները շատ խելացի են։ Նրանք հասկանում են, որ իրենց թշնամիների հետ ուղակի չեն կարող մրցակցել։ Այդ պատճառով շատ լավ մրցակցում են ասիմետրիկ ձևով։ Նրանց թևերը երկար են, ունեն տարբեր հրթիռային համակարգեր։ Մեծ ներդրումներ են կատարում օդային պաշտպանության բնագավառում, սեփական օդային պաշտպանության համակարգեր արտադրելու համար, որովհետև անկախ նրանից, թե որքան ես դու Ռուսաստանից գնում, բավարար չի լինի ամբողջ տարածքը պաշտպանելու համար։ Նրանք նաև ունեն իրենց պրոքսիներին, Հեզբոլլահին, նաև հատուկ զորքեր ու գործակալներ, ինչը նրանց թույլ է տալիս հաջող գործել ոչ միայն շիա երկրներում, այլև երկրներում, որտեղ շիա բաղադրիչը չկա։ But also in the countries where there is no Shia component. Well, Mr. Pukov, it's a hard conversation, but I think it's a very. Դե ինչ պարոն Պուխով, ծանր խոսակցություններ, բայց ըստ իս շատ կարևոր խոսակցություններ։ Կցանկանայի շնորհակալություն հայտնել ձեր ժամանակի եւ ամենակարևորը ձեր աշխատանքի համար։ Կարծում եմ բավական օգտակար է բազում մարդկանց համար, այդ թվում ինձ, որոնք փորձում են սկիզբ դնել ամենաբացասական տեսանկյունից իրերին նայելու դիսկուրսին, եւ դա կլինի բարեփոխումների շարժիչ ուժը։ And that should be the catalyst for reform. Before we end up, I would probably would like to end on a positive note, you know. Կցանկանայի ավարտել դրական նոտայով։ Մի կողմից ես զարմացած եմ հանրության դասեր քաղելու դժկամությունից, մյուս կողմից պետք է հասկանալ, որ պատմությունը վայրիվերումների շղթա է, եւ քո պարտությունը կարող է նոր ուղղության սկիզբ լինել։ Բայց թե տեղացիները, թե Սփյուռքը պետք է Հայաստանին չվերաբերվեն որպես զվարճանքի այգու, որովհետեւ շատ հայեր, նույնիսկ եթե գալիս են Հայաստան, դեռ մտածում են իրենց ճակատագրի մասին այլ տեղ՝ Ռուսաստան, Ֆրանսիա, ԱՄՆ եւ այլն։ Մարդիկ պետք է իրենց հայրենիքին լուրջ վերաբերվեն, ոչ թե որպես ինչ-որ անցումային շրջանի, որովհետեւ ի վերջո պետության մասին ենք խոսում։ Ես չեմ կարծում, որ հայ ազգի վրա վտանգ է կախված։ Հայերը կպահպանեն իրենց ինքնությունը, ինչպես հրեաները 2000 տարի առանց պետականության։ Պետք է որոշում կայացնես, կամ պետք է գնահատես քո պետությունն այս տարածքի վրա, կամ հաշտվես դրա բացակայության հետ։ You should make a decision where you value your state on this territory, or in a sense you're fine without it. Well, I think I'm glad you said that because. Ուրախ եմ, որ ասացիք դա։ Ոչ ռազմական տեսանկյունից եմ ասում, ինչն իհարկե բերում է դրան, մենք ձախողել ենք ձեռնահաս պետություն կառուցելը։ Որոշ մակարդակներում բացահայտեցինք, որ գոյություն չուներ պետություն էական շատ ճակատներում, որովհետև այդ ձախողումը ձախողում չէր զուտ մարտադաշտում։ Ձախողումները դիվանագիտության, տնտեսության, մշակութայինորեն քո պատմությունը պատմելու մեջ էին։ Դրանք համակարգային բնույթ ունեին, ուստի կարծում եմ լրիվ ճիշտ եք։ Շնորհակալություն ձեր աշխատանքի եւ մեզ միանալու համար։ Thank you again for your work and thank you for joining us. This is your host of CivilNet, Eric Kokian. Thank you for joining us this afternoon.